Շնորհակալություն, նախ նշեմ, որ մամուլի ազատության վիճակը որոշակի գնահատումների ենթարկվում է եւ որքան էլ որ սուբյեկտիվ դիտարկումներ հնչեցվեն տարբեր թևերի կողմից, մենք ունենք օբյեկտիվ դատա, որը հատկապես վերաբերվում է համաշխարհային մամուլի համաթվին եւ Հայաստանում այս համաթիվը գործարկվել է 2013 թվականից, որքան էլ ցավալի է, մինչեւ օրս, սկսած 2013-ից Հայաստանը որակվել եւ շարունակում է մնալ որպես խնդրահարույց երկիր։ Եվ հետաքրքրականը որն է, որ 2017-18 թվականներին այս համաթիվը գրեթե մնացել է անփոփոխ, 17 թվականի համեմատությամբ 18 թվականին բարելավել ընդամենը 0.39 միավորով։ Այսինքն պետք է ընդունել եւ ճանաչել, որ մամուլի ազատության խնդիրները եղել են եւ շարունակում են մեր հասարակության լուրջ խնդիրներից մեկը հանդիսանալ։ Հիմա իհարկե մամուլին տրված է հանրային հսկիչի դերը, եւ որպեսի մամուլը կարողանա լիարժեքորեն այս խնդիրը իրականացնել, անհրաժեշտ են նախադրյալներ, եւ այս նախադրյալներն են հաշվետվողականությունը, որը պետք է դրսևորվի, օրինակ հանրային պաշտոնյաները անկախ բազմակարծությունից եւ լրագրողների մոտեցումներից պատրաստական լինեն ինֆորմացիա տալ եւ հաշվետվություն ներկայացնել իրենց գործունեության արդյունքների հետ կապված։ Կարևոր սկզբունք է թափանցիկությունը եւ ինչու ոչ ամենակենսական արժեքը, որը մենք ունենք, դա լրագրողական աղբյուրի գաղտնիությունն է։ Բոլոր այս նախաձեռնությունները, որոնք ներկայումս իրականացվում են, հենց պատտվում են այդ մեկ երևույթի շուրջ՝ լրագրողական աղբյուրի պաշտպանությունը թույլատնելը։ Հիմա որ դիտանկյունից պետությունը կմոտենա, կարևոր չէ, պրակտիկան ցույց է տալիս, որ որոշ երկրներում, օրինակ, ատելության, խոսքի դեմ պայքարի նկատառումներից ելնելով են սահմանափակում եւ պահանջում տեղեկատվությունը աղբյուրը ստանալ, կամ արգելափակում են պաշտպանվող խոսքի տարածումը, որոշ դեպքերում կարող են համակարգչային տեղեկատվությունին տեղեկատվությանը հասանելիություն ունենալ խուզարկությունների ձևով, առանձին դեպքերում փաստաթղթեր են վերցնելու, այստեղ հնչեցվեց նաեւ դրվա, որ հեռախոսային խոսակցություններն են վերծանվելու, դրանք բոլորը եղանակներն են, բայց պահպանվող արժեքը, որը եթե կորցվի, մենք չենք ունենալու հսկիչ դեր, դա լրագրողական աղբյուրի պաշտպանությունն է։ Հիմա ինչպիսի ստանդարտներ կան, նախ նշեմ, որ Եվրոպայի խորհրդի շրջանակներում լրագրողական աղբյուրի գաղտնիությունը ոչ թե արտոնություն է, որը վարույթն իրականացնող մարմինը իրավիճակը գնահատելով կարող է տրամադրել այս կամ այն լրագրողին, այլ դա իրավունք է։ Եվ այս իրավունքը կարող է սահմանափակվել բացառիկ դեպքերում, նշվեց սահմանադրական դատանի դիրքորոշումը ծանր հանցագործություններ եւ նաեւ անմեղության հասցնող դատական ակտերի կայացման հնարավորությունը, նշեմ, որ միջազգային ստանդարտները շատ ավելի խիստ են եւ դրանց պարագայում բավարար չէ միայն ծանր կամ առանձնապես ծանր հանցագործության գոյությունը, այստեղ կարեւոր է նաեւ բալանսավորել հանրային եւ մասնավոր շահերը։ Այսինքն պետք է լինեն դոմինանտ հանրային շահեր, որոնց գոյությունը պետք է արդարացնի, օրինակ ծանր կամ առանձնապես ծանր հանցագործությունների դեպքում լրագրողական աղբյուրի բացահայտումը։ Եվ միջազգային ստանդարտները շատ ավելի հեռուն են գնացել, օրինակ նշեմ մի քանի դեպքեր, երբ լրագրողը կարողացել էր ձեռք բերել պետեկամուտների կոմիտեի բազան, որտեղ բնականաբար կային նաև հարկային գաղտնիք հանդիսացող տեղեկություններ, ինչպես նաև անհատական տվյալներ, բայց այդ տեղեկատվության հրապարակումը անհրաժեշտ է եղել այդ համակարգում գործող
դիրքի չարաշահման կոռուպցիոն երևույթները բացահայտելու տեսանկյունից, եւ երբ որ փորձեր կատարվել լրագրողին ստիպել բացահայտելու լրագրողական աղբյուրը եւ պատասխանելու, թե ինչ պայմաններում է հնարավոր եղել գաղտնի տեղեկատվական դատաբազայի տիրապետումը, լրագրողը հրաժարվել էր, ինչին հաջորդել էր սանկցիայի կիրառում, ընդ որում ազատությունից զրկելու ձևով։ Նույնիսկ այս իրավիճակում Եվրոպական դատանը գտավ, որ չկար գերակա հանրային շահ սահմանափակելու լրագրողի իրավունքը, այլ հակառակը մենք նաև առնչվում ենք ազդարարման ինստիտուտի հետ, երբ հանրային հետաքրքրություն ներկայացնող երևույթները, կոռուպցիոն դրսևորումները պետք է դառնան հանրային սեփականություն, որպեսզի հասարակությունը կարողանա դրանց դեմ պայքարի եւ այդ ազդարարողները եւս հավելյալ պաշտպանությունից են օգտվում։ Այս բոլոր դրվագներում պաշտպանությունը տրվեց լրագրողին։ Եղել են դեպքեր, երբ նույնիսկ զենքերի առևտրի, որ բավականին լուրջ ծանր հանցագործություն է, բացահայտման անհրաժեշտությունից ելնելով են ցանկացել սահմանափակել լրագրողի տեղեկատվական աղբյուրի գաղտնիությունը, բայց մարդու իրավունքների Եվրոպական դատարանը այս իրավիճակում կանգնել է լրագրողների կողքին, այսինքն այս տեստը բավականին խիստ ծանրակշիռ տեստ է, որը որպես կանոն մեկնաբանվում է հոգուտ լրագրողների։ Եվ վերջին հետաքրքիր դրվագը այս ինստիտուտի հետ կապված այն էր, որ նույնիսկ եթե տեղեկատվության աղբյուրն է հայտնում իրավապահ մարմիններին, որ ինքն է հաղորդումը տվել լրագրողին, այս պայմաններում դեռևս լրագրողը շարունակում է օգտվել տեղեկատվական աղբյուրի գաղտնիության իրավունքից։ Մի հետաքրքրական գործ կար Նորվեգիայի դեմ, որը պայմանավորված էր նավթային արդյունաբերության ոլորտում գտնվող կազմակերպության ֆինանսական դրության մասին տեղեկատվության արտահոսքով, և այն անձը, որը արտահոսքեր տվել, հանգեցրել էր նրան, որ ընկերության բաժնետոմսերի արժեքը նվազել էր։ Անձին իհայտ էին բերել, ով խոստովանել էր, որ այո, ինքն է լրագրողին տրամադրել տեղեկատվությունը, և այդ տեղեկատվության հիման վրա խոսվել էր ընկերության ֆինանսական դժվարությունների մասին, և սա հանգեցրել էր նաև շուկայում գնի մանիպուլյացիային։ Եվ այս հոդվածով գործ էին քննում, այս պարագայում լրագրողը նույնիսկ այն դեպքում, երբ տեղեկատվություն տվողը խոստովանել էր, որ ինքն է տրամադրել լրագրողին, հրաժարվել էր մատնանշել և ցույց տալ, թե ինչ տեղեկատվության կրող է եղել, սա հանգեցրել էր լրագրողի նկատմամբ միջոցների, այդ թվում տարբեր գործիքներ, հա, կարող են օգտագործվել սուտ մատնությունը, ցուցմունք տալուց հրաժարվել է և այլն, բայց լրագրողները լիարժեք պաշտպանությունից օժտվել էին։ Այսինքն այս առումով կարող եմ ասել, որ իրավական առումով շատ լուրջ նախադրյալներ և ստանդարտներ կան միջազգային օրեն ներդրված, միակ խնդիրը, թե որքան հետևողական կլինեն լրագրողները յուրաքանչյուր դեպքույն արձագանքելու և իրավական գործընթացներին ընթացք տալու տեսանկյունից։ Տիկիսարակյան, եթե հնարավոր է կարճ հրապարակի դեպքում կար տարածքային կառավարման նախարարի մասին տեղեկատվությամբ անձնական տվյալների բացահայտման դեպքը, որը կխնդրեմ նաև հետո Ռոբերտ Հայրապետյանն էր խոսի, փաստորեն աղբյուրի բացահայտման մասին խոսեցինք, և նաև շատ կարճ, երբ որ ասում եք լրատվամիջոցները կարող են այս կամ բարձրաձայնել, արդյոք բարձրաձայնելը բավարար է և կարող են լրատվամիջոցները նման դեպքերը, կամ երբ որ հիմա մենք հասկանում ենք բազմաթիվ նման օրենսդրական նախաձեռնություններով են հանդես գալու իշխանությունները, արդեն մենք տեսնում ենք, որ նաև հանրակրկից հետո, որ արդեն թիրախում լինելու է հատկապես մամուլը, ինչ կարող են անել լրատվամիջոցները, ինչ կարող է անել միությունը, որպեսզի ձայնը ավելի տեղ հասնի, հա, կամ քայլեր կործրատրվեն։ Նշեմ, որ օրենսդրական քաղաքականությունը ևս պետք է հիմնավոր լինի, և նույնիսկ օրենքի մակարդակ բարձրացված որոշ ստանդարտներ կարող են հակասել
միջազգային մոտեցումներին, եւ այս առումով կարծում եմ լրագրողները առավել պաշտպանված պետք է լինեն կոնվենցիոնալ ստանդարտներով եւ սահմանադրությամբ, եւ այն օրեստրական նախաձեռնությունները, որոնք չեն բխում իրավունքից, այլ առաջ են տանում որոշակի քաղաքական խմբերի շահեր, այս օրեստրական օրենքները եւս իրենց հետագա վիճարկման հնարավորություն ունեն թե սահմանադրական դատարանում եւ թե մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Մեր առաջին խնդիրն է իրավաբաններին նաեւ քննարկման առարկա դարձնել օրենքի իրավականությունը եւ օրենքի որակը, եւ երբ որ այդ որակը չի արտացոլի իրավունքի պաշտպանության ոգին, այդ օրենքների հիման վրա սահմանափակումները երբեք ժողովրդավարական պետության շահերին չեն ծառայում, եւ այստեղ եվրոպական դատարանը իրավունքի խախտումներ արձանագրում է։ Անկախ նրանից, թե մենք հրապարակում ենք օրենքով պաշտպանվող թե չպաշտպանվող տվյալ, լրագրողը դարձյալ պաշտպանված է։ Ես հատուկ ընդգծեցի օրինակներ, որտեղ հարկային գաղտնիք հանդիսացող տեղեկատվություն էր հրապարակվել, միջդեռ մենք քրեական օրենսգրքում ունենք ֆորմալ հոդվածներ, հա, առ գաղտնիք բացահայտելը դա հանցագործություն է, բայց այս հանցագործության սուբյեկտներ չեն կարող լինել լրագրողները, որոնք հանրային շահերից ելնելով ազդարարում են հանրության համար վտանգավոր երևույթների մասին եւ որպես ծայրահեղ միջոց օգտագործում են գաղտնիք պարունակող տեղեկատվությունը։ Ընդ որում, աղբյուրի ձեռքբերման, տեղեկատվության ձեռքբերման օրինականությունն էլ նշանակություն չունի, նույնիսկ ոչ օրինական կարգով ստացված տեղեկատվության օգտագործումը եվրոպական դատարանը պաշտպանում է։ Եվ մի շատ կարևոր հարց, որը կապված է անհատական տվյալների օգտագործման հետ, այո, իրավունքում կա այսպիսի տեսություն, մոռացված լինելու իրավունքը, որը իրականում սկիզբ էր առել Google-ի հետ վեճի արդյունքում, երբ մի քաղաքացի, որը նախկինում դատված էր եղել հանցագործության համար, փնտրում էր իրականացրել իր անունով, և Google-ը անմիջապես բերել էր իր նախկին դատվածության հետ կապված տեղեկատվություն, անձը դիմել էր Google-ին և խնդրել էր, որպիսի տեղեկատվությունը հանվի, նշելով, որ դատվածություն հանելը կամ մարելը հավասարեցված է դատվածություն չունենալուն, և դեպքից անցել են տասնյակ տարիներ, և չի ցանկանում, որ ցանկացած մարդ, որը հետաքրքրվում է իր անձով, անմիջապես դառնա այդ ինֆորմացիայի կրողը։ Հակառակ դեպքում իմաստազրկվում է, օրինակ, ոստիկանության կամ այլ մարմինների արխիվներում դատվածության հանելու կամ մարելու քրեայիրավական ինստիտուտը։ Google-ը չէր համաձայնվել իր շահերը պաշտպանելով, բայց սա հանգեցրեց իրավական վեճի և ձևակերպվեց մոռացված լինելու իրավունքը, հատկապես այն անձանց համար, ովքեր նախկինում կատարել էին հանցագործություն, դա հանվել և կամ մարվել էր, և հանրության սեփականությունը այլևս չէր կարող դառնալ։ Այս իրավունքը տարբեր չափով են օգտվում մասնավոր անձին և հանրային գործիչները։ Մասնավոր անձանց պարագայում դա հստակ է, բացարձակ է, որ չկա որևէ հանրային անհրաժեշտություն փորփրելու վերջիններիս անցյալը և այդ տեղեկատվությունը դարձնել հանրային քննարկման առարկա։ Սա նույն կերպով չի կարող կիրառվել հանրային պաշտոնյաների նկատմամբ, հատկապես այն պաշտոնյաների, որոնց կայացվող որոշումները և դրանց որակը ազդում են մեր կյանքի և ապագայի վրա։ Հետևաբար, ցանկացած տեղեկատվություն, որը թեև անցյալում է, բայց դրա օգտագործումը անհրաժեշտ է քննարկման առարկա դարձնելու անձի ներկապաշտոնատար անձի վարքագիծ, մոտեցումներ, հիմնավորումներ և պատասխանատու որոշումների կայացում, թույլատրում է այդ անձի անձնական տվյալների սահմանափակումը։ Կարծում եմ, սա է կշիռը, և դա հավասարապես վերաբերելի է ոչ միայն դատվածության փաստին, այլ բնույթի անհատական տվյալներին։